Stea senki ինչ սիրուն ա էլի դզեց։ Բարև YouTube նայողներին եւ իհարկե բաժանորդներին, մերնեմ ես ձեր ջանին, այսօր նկարում ենք մեր հերթական ռուբրիկան հայկական YouTube-ում, նոր ռուբրիկան, ավելի ճիշտ համար 8-րդ ժողովուրդ ջան, ու այսօրվա ռուբրիկայի իմաստը կոչվելու է լավագույն դիպուկարը։ Ուրեմն, ստեղ տեսնում եք դուք 6 հատ վանդա գտնվում ենք Arena Karta-յում, ու պետք է մենք մագնիումով խփենք ժողովուրդ ջան դրա մեջ, ու ամեն վանդակի մեջ ընկածը մի միավոր է, սկզբի վանդակը 1, հետո 2, հետո 3, հետո 4, հետո 5, այտենց արդեն տեսեք ինքը կրակեց ու 6-րդ վանդակի մեջ խաղը 30-ից է ժողովուրդ ջան, 6 են կրակում, ինքը դարավ 6, մերնեմ ձեզ։ Ու հիմի վերջում ով միավորներով շատ եղավ, ինքը ստանում է գոլդեր։ Հիմի մեր հերթնա խփում ենք ու այո, 6-րդ վանդակ կրկին։ Շատ լավ է ժողովուրդ ջան, 6-6 դարավ հաշիվը, ոբշի 12 միավոր, ինչպես տեսնում եք, արդեն թազա միկրոֆոն ունեմ, մերնեմ ձեզ։ Մի քիչ անսովոր է, չէ՞, որ ձենս լավ եք լսում։ Բայց արդեն սթրիմներն է, ասենց հաճույքով կնստեք, կնայեք ձեր ջանին, մերնեմ ձեր համար լավ բաներ եմ առել, որ ավելի հաճույքով դիտեք վիդեոս, շուտով վեբկա էլ կառնեմ, որ սթրիմներին դեմքս բացեմ, 12 միավոր է ինքը վաստակում, էլի 6 հա խփում։ Էսի ժողովուրդ ջան, ինձ թվում է ես այս ռուբրիկան կպարտվեմ, որովհետև ես չգիտեմ, մի քիչ դժվար է իմ համար, ճիշտը որ ասեմ, ու դավայ մեր հերթն է հիմա։ Անդուս գցեցինք մենք, այո։ Վատա։ Ահա ժողովուրդ ջան, ու սենց մետ հլը գնստեղ ախբերս։ Ժողովուրդ, այս վիդեոն այսօր կտենակ ալիքումս, այսօր ես մտա YouTuber Տեոն ու գիտեք ինչքան պրասմոտեր էր, 9980, էլի 6 հա խփում, 18-ով 6, ծբխում ախբերս տղեն։ Հա, 9980 պրասմոտեր, այսինքն 20 պրասմոտեր ինձ չեն տվել, որ 20-ատ կոնտեյների պրամակոդ չդան։ Ես սկրինշոտն եք թողեմ ապիսանյում, անպայման մտեք նայեք ժողովուրդ, որ հավատակ։ Չգիտեմ, կարող եմ եկե տեսար 20-ատ տամ, բայց դե ավելի լավ որ տան 20-ատ։ Ու խփում եմ 5-ը ես։ Այսինքն ես 6-ի 11-ով 18 օքու տիրանա հաշիվը։ Այսօր այդքան լավ չի ստացվում, հեսա աշկես ես ռուբրիկայում առաջի անգամ ես պարտվելու եմ, բայց դե նենց էլ էտել պտի իրա հետաքրքրությունն են նրա խոսքի, մենք որ վեշնի հաղթենք, դառնում էլի, չի դառնում։ Ժողովուրդ, մեկ է գրեք, այս պրեմիերան դուք հիմա տեսնում եք իմ ալիքում ժամը 4-ին, ուզում եք չելենջները հենց դուրս եկավ դրա մասին ստրիմը լինի, դենց համ խաղանք, համ ստրիմը լինի, խոսանք էլ ինչ անելու բան այսօրվա մեջ էլի, հա, բովշա, խփում ենք մենք ու ընկնում է 4-րդ պապիկի վրա, այսինքն մենք դառնանք 15, ժողովուրդ, ինքը շատ լավ է խաղում, չի լինում ես տղու հետ խաղալ, ու դավա իր հերթն է, տենանք ինչ է անում, էլի 6, արա դե ո՞նց է խփում է, լավ է ժողովուրդ, շատ լավ է խաղում, ու ինքը ասենք բանը չի անում, էլի չի դնում պահում, անդադ ես դնում եմ, հիմա պահած է, բայց իջացնում է շատ ժամանակ, 6 են խփում ջան, ազիվ, 24-21 հաշիվը օգու տիրան, ըհը, գնա ախպեր, ըհը, ու ժողովուրդ ջան, ասեք որ լավ է, ասենց բարձր ձենս լսել է, կարող է մի քիչ ձենս փոխված էլ լինի դի միկրոֆոնից, հա, ես զգացել եմ, վիդեոն նկարել եմ փորձնական, այտենց հա եղե, մի արդեն ավելի հաճիկով կլնի ամեն ինչը, շատ լավ է, էլի ոբշեմ кайֆոտ է, դրամս է բարձր, մերնեմ ես ձեր ջանին, դուք էլ լայքերով աջակցեք, արա էլի 6 հա խփում ես տղեն, արա ինչ ես ուզում այ աղբեր, այ ոչ, ժողովուրդ ջան, մենք պարտվանք ու հիմա տեսնում եք որ գոլդերը գցեց ինքը ու ինքը սկսում է այս գոլդերը հնձել, սա իրանն է, այո,
Հələստե գեղեցկության ասեք, էլի հələ սկս գոլդերը մորդում է, գնաց առաջի գոլդի վրա, առաջի կերավ, քանի գոլդա ժորդ, 1, 2, 3, 4, միատ էլ իմ հետևնը, հը, հը, միատ էլ իմ հետևնը, հը, վսյո, 1, թե 2-ս, 2 հատ կերավ, թե միատ, ահա, ոպշմ, Եսը կերավ, չէ, էտի իրեք, եսի չորորդնա։ Ոշ եմ աղպեր ես, մերսի կեզի, որ ես ռուբրիկան համաձային վարի մետնը կարեիշ, մեր աղպոր ալիքը կլնի ապիսանիում, անպայմյան բոլորդ կպաժանորդագրվեք, Լավ, ոչ եմ ժողովուրդ ջան, թողում այնձի մերսի մեր աղբորը, ոչ եմ, դնում ենք լայք էր, բաժանորդագրվում ենք ալիքին, փորձենք հավակել 120 լայք, էդի գիտեմ, որ ձեր համար ոչ մի բանա, մաղ ժողովուրդ ջան, մերսի, որ աղը